Region 5 Plus-ի հերթական թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Մեր անկախության 31-րդ տարում ՄԱԿ-ի ամբիոնից Հայաստանի վարչապետ աշխարհի ուշադրությունն է հրավիրում այն փաստի վրա, որ Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի տարածքները և որ այս երկրի կողմից նոր ագրեսիայի հետագա էսկալացիայի ռիսկը մնում է շատ բարձր։ Փաշինյանը ՄԱԿ-ի ամբիոնից հայտարարեց, որ ադրբեջանական զինուժը հարձակում ձեռնարկելով Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ գնդակոծեց 36 բնակելի տարածքներ և համայնքներ, այդ թվում Կորիսը, Ջերմուկը, Վարդենիսը, Կապանը, Գեղամասարը։ Տարածաշրջանային կայունության շահերից ելնելով և միջազգային իրավունքի նորմերին ու սկզբունքներին համապատասխան, ադրբեջանական զինուժը պետք է դուրս բերվի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից, ասաց Փաշինյանը։ I'm posing an official and public question to the Azerbaijani president. Could you show the map? Ես պաշտոնական եւ հրապարակային հարց եմ ուղղում Ադրբեջանի նախագահին։ Կարող եք ցույց տալ Հայաստանի քարտեզը, որը ճանաչում եք կամ պատրաստ եք ճանաչել որպես Հայաստանի Հանրապետություն։ Ինչու եմ սա հարցնում, որովհետեւ կարող է պարզվել, որ պաշտոնական Ադրբեջանի տեսակետով Հայաստանի տարածքի միայն կեսը կամ ավելի քիչն է Հայաստանի Հանրապետությունը։ Եթե Ադրբեջանը ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը ոչ թե տեսականորեն, այլ կոնկրետ, ես նկատի ունեմ մեր միջազգայինորեն ճանաչված 29,800 քառակուսի կիլոմետր տարածքի ամբողջականությունը, կնշանակի, որ մենք կարող ենք խաղաղության պայմանագիր կնքել փոխադարձաբար ճանաչելով միմյանց տարածքային ամբողջականությունը։ Հակառակ դեպքում մենք կունենանք ֆիկտիվ խաղաղության պայմանագիր և դրանից հետո Ադրբեջանը կօգտագործի սահմանների սահմանազատման գործընթացը նոր տարածքային պահանջների և օկուպացիայի համար։ Ադրբեջանական վերջին հարձակման արդյունքում պաշտոնական տվյալների համաձայն Հայաստանն ունի նախնական տվյալներով 207 զոհ, զոհերից 3-ը և անհետ կորածներից 2-ը խաղաղ բնակիչ են։ Ունենք 293 վիրավոր զինծառայող և 8 խաղաղ բնակիչ, առնվազն 20 զինծառայող կերևարվածը։ Անկախ Հայաստանը շարունակում է թանկ կին վճարել պետականության և ինքնիշխանության պահպանման համար։ Վտանգները չեզոքացված չեն։ Իշխանությունները տարբեր հարթակներից հնչեցրել են հերթական մոտալուտ պատերազմի սպառնալիքի մասին։ Իսկ սեպտեմբերի 21-ին տոնական բոլոր միջոցառումները հետաձգվեցին, հաշվի առնելով երկրում ստեղծված իրավիճակը։ Պետական պաշտոնյաները առավոտյան Եռաբլուր զինվորական պանթեոնում էին հարգանքի տուրք մատուցելու հանուն հայրենիքի անկախության, կյանքը նվիրաբերած հայորդիների հիշատակին։ Այնտեղ էին նաև նույն այդ հայորդիների ծնողները։ Եվ որպեսզի պաշտոնյաներին խանգարողներ չլինեն, մինչ Փաշինյանի ժամանումը ծնողներին ուժի կործադրմամբ հեռացրեցին Եռաբլուրից։ Իսկ Գյումրիի Շիրակ Պանթեոն պաշտոնյաներն անկախության օրը չայցելեցին առհասարակ, այստեղ զոհերի հարազատներն ու նրանց մարտական ընկերներն էին։ Գյումրիի կամավորական ջոկատի ազատամարտիկ Մարտուն Պետրոսյանը, ով օրեր առաջ է վերադարձել սահմանից ու կրկին գետ է դառնալու, մտորում է, դարձյալ կանգնած են անկախությունը պահպանելու խնդրի առջև, ու դարձյալ անտառնալի կորուստներ ունենք։ Այս ժողովուրդը կրկին ստիպված է ընդունել իր հողում ազատ ու անկախ ապրելու մարտահրավերը։ Նա ավելի քան 30 տարի պայքարի բովում է և հերթական անգամ իր կոչն է հնչեցնում՝ սթափվել ու բռունցքվել։ Առաջարկում ենք դիտել Գալայի պատրաստած տեսանյութը։ Ամեն անգամ Գյումրի վերադառնալիս Մարտուն Պետրոսյանին քայլերը Շիրակ գերեզմանատան պանթեոն են տանում։ Ազատամարտիկ մարտական ընկերները, հերոս հրամանատարները և մերօրյա հերոս տղաներն այստեղ են հանգչում։ Միկայելի պես հրամանատար, Բասմաճի պես հրամանատար, Աշոտի պես հրամանատար, հրամանատար բառը
Գումարի կամավորական ջոկատի հրամանատարներ Միքայել Վարդանյանի ու Միշա Սահակյանի շիրիմներին է խնկարկում, հերոս տղաների սխրանքների մասին մտորում, ճանաչում է բոլորին։ 1990 թվականին ազատագրական պայքարի մեկնարկից է սկսվել նրա մարտական ուղին։ Հաղթական ազատամարտից հետո տարին 1-2 անգամ, երբ Թշնամին այս կամ այն սահմանային հատվածում ակտիվանում էր, մարտունն այնտեղ էր։ Մասնակցել է նաև քառորյա 44-օրյա պատերազմներին, զինվորների կողքին կանգնել Թշնամու վերջին հարձակման ժամանակ։ Մեր անկախությունը կարելի է ամեն 2-3 տարի մեկ վտանգի տակ եղել։ Շիրակցի ազատամարտիկներից շատերը հիմա էլ սահմանին են, հայ զինվորի կողքին։ Մարտուն Պետրոսյանը կարճ ժամանակով է եկել, որ անկախության օրը հարգանքի տուրք մատուցի զոհված ընկերների հիշատակին։ Երբեմնի ուժեղ հաղթական ու մարտունակ հայոց բանակն ինչու զիջեց, ինչու չկարողացավ պահպանել իր ձեռքբերումները, ազատամարտիկը միայն մեկ պատճառ է տեսնում։ Այն 90-ական թվերին, երբ որ ճիշտ ասած զենքեր չունեինք, բայց այդ բռունցքը որ կար, որ Հանրապետության հրապարակում բոլոր քաղաքներում ամբողջ հայազգը բռունցք էր տնկել, հեսոր այդ բռունցքից բռունցքը բացվել է, այսպես մատներով շատ դժվար է։ Ասում է զինվորի ոգին կա, նրանք բոլորն էլ հերոսներ են, պարզապես քաղաքականությունը ժողովրդի ոգին կոտրել է, բանականությունը խաթարել։ Մենակ հույսերը տնելով 18 տարեկան երեխեքի վրա, չի եղնի, հիշեք, ատորների մասին միք մտածեք, ես որ էլ տեղը չկա ատորը տնելու։ Ոչ մի քաղաքական ուժի չի համակրում, հորդորում է բանակը հեռու պահել քաղաքականությունից, 2 անգամ ծանր վիրավորվել է, բայց հայրենիքի պաշտպանության գործը շարունակում է։ 1990-ականների զինվոր էր, հիմա դիրքի հրամանատար է, մտահոգվում է հատկապես երիտասարդ զինվորների համար։ Ես վերջը ծնող եմ, ես 5 երեխու հեր եմ, ես կհասկնամ է 18-19 տարեկան ինչ պրոբլեմներ ունի այդ երեխեն, այդ սարերի կլոխը, իրանց եկել եմ, որ կրնանամ մի քանի բան տանիմ, որ Աստու առաջ հոգի ունիմ տալու։ Մարտունի որդին էլ է դիշկերում, բայց ոչ իր կողքին, ասում է բոլոր զինվորներն էլ իր որդիներն են ու պարտավոր է նրանց կողքին լինել։ 16 թվին էլ էր նույն ձևի, 20 թվին էլ էր նույն ձևի, ես տարբերություն չեմ տնե, ուրդեղ մեկի չեմ վիճակը լավ չէ, ես դերը։ Լավ գիտի, որ հայի պայքարը շարունակական է հանուն անկախության ու վաղվա օրվա։ Վստահ է, ցանկացած մարտահրավերու խոչընդոտ հաղթահարելի է մեր հավաքական ուժի ու միասնության դեպքում միայն։ Գալա հերոստանգերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։Մի կողմից օրվա իշխանությունը շարունակ խոսում է մեր տարածաշրջանում խաղաղություն հաստատելու վճռականության մասին, ակնկալում միջազգային հանրության աջակցությունը, մյուս կողմից Հայաստանը շարունակաբար ենթարկվում է ագրեսիայի, որն է լուծումը, լսենք քաղաքացիների կարծիքը։ Պետք է գործը վստահել այնպիսի մարդկանց, ովքեր իրոք կարողանան լուծումներ գտնել իշա երկրին։ Խաղաղությունը անհրաժեշտ է, բայց միշտ չէ, որ մեզանից է կախված այդ խաղաղությունը։ Իսկ խաղաղությունը, եթե իրենք զիջումների քնով են ուզում, դա ընդունելի չէ, բաներ կան, որ մեզանից անկախ են, պետությունները պետք է որոշեն, մանավանդ հիմա գերտերությունը զբաղված են իրենց համար պատառներ փնտրելով։ Զիջելու տեղ ոչ, բայց պետք է համենայն դեպս այնպես լինի, որ խաղաղ լինի այդ ամենը, զոհեր չլինեն, որովհետև հիմա մարդիկ 18 տարեկան մեծացնում են երեխաներին և տալիս են պետությանը, իսկ պետությունը տալիս են դամենը դիեր, սա խայտառակություն է։ Ծառը երիտասարդ եմ, առաջին օրը հենց գրվել եմ կամավոր, սպասում եմ համապատասխան զանգին, որ ներգայանանք և ինչ որ չապով օգտակար լինենք մեր զինվորին, ես արդեն ոտնցակություն է անձամբ իմ փողոցի, իմ հայատի, իմ մայլի վրա։ Միջանցք չենք տա, բայց բոյ հաստատ պդիտանք, չի դեմ ես չեմ կարձոր, ես մենակ սպես կմադածեմ, ենց իպես դեր չի մեր էլ, արմադը մեր ծարր էլ, ինչը կսեր Արտուր Մեսջյանը։ Զիջենք մի հերթական բան, խաղաղություն կարող է լինի 6 ամսով տարում, ալևին ինչ ալևը կարող է անում է, ես նրան չեմ մեղադրելու, նա իր երկրի սահմաններն է մեծացնում, ինչ կա, կասի Երևան, Ադրբեջան, դե վսյո, մեր պապական հողն է, վերենք վերցնելու, դե արեք համոզեք, որ չէ, հույսը պետք է տանել, Եվրոպան հորդորում է, դուք չեք նկատել, կռուգոմ, պեգոմ, սա հորդորող են, մեջ մեկը օգուտ տվողում չկա։ Սիճումները էլ ուր երթանք, մնացել է շտսկան տեղն էլի, ես էտ ամպերզնին, չի դեմ լուծում, նոր չեմ տեսնում։ Ամեն դեպքում մեր հայրենիքը մեզ համար շատ թանկ է և պատրաստ ենք բոլորս պայքարելու նրա անկախությունը պահպանելու համար։
միայն կրվով ես չեմ պատկերացնել, էլի որս ընդպես հանեմ, պրոստը տարած կուդանդիկ ինձի համար անընտունելի էր, կոնկրետ ինձի համար։ Ես ներգապային ընկերներ ունիմ, որ մինչև մի գերության մեջ են։ Ինչ կան տան, կդ կան ախորժակը պետի բացվի։ Ես չեմ կարող, ինձ ուղղակի սարկազմ է, ես չեմ պատկերացնի այդպես բան։ Եթե ասենք այսօր թշնամին եկել է հասել է ջերմուկ, եթե այսօր ջերմուկը տանք, երկուսմուսօր Սևանը կուտանք, հետո Երևանը կուտանք, հետո Լեննագանը կուտանք, ու ընդհանրապես Հայաստանը կվերանա։ Թուրքի բառապաշարում խաղաղություն բառը դա գենոցիդն է։ Իսկ այն հայերը կամ ղեկավարները, ովքեր կփորձեն նման գաղապարներ տարածել խաղաղությամբ ապրելու թուրքերի հետ, իմ համար կոնկրետ ազգի դավաճաններ են։ Հայ զինվորը, հայ մարդիկը երբ որ կանգնել է եւ պայքարել, թշնամու բազմագի, երրագի, քառագի, տասնապատիկ անգամ ավել ուժերի դեմ միշտ էլ հաղթել է։ Քսեն սահմանային միջադեպ, ինձ սահմանային միջադեպի մասին է խոսքը։ Երբ որ դու պատերազմական երգիր ես ներգապային ու ընդհանրապես ասենք ոչ արդակարգ դրություն կհայտարարեն, ոչ զինկոմները հերթագրեն կմարդկանց, ոչ զենք կպաժնեն, ես չգիտեմ ուղղակի ներգապային կառավարությունը ինչ կմտածի։ Մենք միշտ եղել ենք պատերազմական երգիր ու միշտ այդպես կմնա այնքան ժամանակ, մինչև մենք չհաղթենք։ Պետք է ինքնա պատրաստվել մարդի խաղաղությունը չեն մուրում, խաղաղությունը ստիպում են, հատկապես թուրքի նման թշնամուն։Անկախ պետություն ունենալը երազանք էր, որը հայ ժողովրդին հաջողվեց 31 տարի առաջ։ 1991 թվականին շատ քչերն էին գիտակցում, թե ինչ մեծ գին ենք մենք վճարելու երազանքի համար։ Դիտեք ամեկ պլյուսի պատրաստած տեսանյութը։ 1991 թվականին հանրաքվեով այո ասելը նվազագույնն էր ինքնիշխան պետություն ունենալու եւ անկախությունը պահպանելու համար։ Հայաստանը իր անկախության համար վճարում է իր որդիների արյամբ։ Հայաստանը սկսել է վճարել 1991 թվականից սկսած։ Նույնիսկ այն ժամանակամիջոցում, երբ ենթադրվում էր, որ խաղաղություն է, այդ ժամանակամիջոցում մենք ժամանակ առ ժամանակ սադրանքներ եւ զոհեր էինք ունենում սահմանին, եւ այդ ամենը վճար էր Հայաստանի անկախության համար։ Շատ կարեւոր հանգամանք է, որ այդ զոհերը, այդ նահատակները իզուր չանցնի իրենց արյունը, ինչպես որ ժողովրդն ջուր չդառնա։ Այսինքն մենք անցնելու ենք էլի այդ փորձությունների միջով, բայց ես վստահ եմ, որ անցնելով այդ փորձությունների միջև մենք առնելու ենք որպես ինքնիշխան երկիր, որից էլ բխելու է մեր հետագա զորացումը։ Անկախության պահպանման եւ պետականության ամրապնդման համար Հայաստանը կանգնած է տարածաշրջանային լուրջ սպառնալիքների առաջ։ Ադրբեջանական զինված ուժերը առանց պատերազմ հայտարարելու ներխուժել եւ դեռ մնում են Հայաստանի սուվերեն տարածքում։ Այս պայմաններում նոր սադրանքի վտանգն առավել քան կանխատեսելի է։ Ադրբեջանը քանի դեռ կարող է ռազմական ճանապարհով գնալ, ինքը գնալու է, ինքի տարբերություն մեզ, երբ որ մենք հաղթել էինք, մենք մեզ պահում էինք այսպես համեստ վիճակով, ինքը այդպես չէ, բայց կարծում եմ Ալիևին պարզապես կստիպեն եւ այս բոլոր հեռախոսած զանգերը, բոլոր հայտարարությունները եւս ստիպման ձևերից մեկն են։ Երաբլուրում ավելանում են նոր շիրիմներ, ամեն մի նահատակի հետ հայ հանրության մոտ կասկած է առաջանում, ինչու մնալ ռազմական մի կառույցի անդամ, որը չի աջակցում օրհասական պահին։ Հայաստանին անհրաժեշտ են անվտանգային այլ հնարավորություններ։ Կան աշխարհում անվտանգային հնարավորություններ, որոնք ուղղակի հակասում են Հայաստանի հապտում գտնվելուն, եւ որպեսզի մենք կարողանանք այդ անվտանգային հնարավորությունները ներբեռնել եւ Հայաստանի անվտանգության մակարդակը ամրապնդել, անհրաժեշտ է չլինել հապկում։ Քաղաքագետները կարծում են, որ անկախության եւ պետականության պահպանման հիմնական ուղին ուժեղ բանակ եւ տնտեսություն ունենալն է։ Իհարկե բանակը պիտի զինենք, բայց խնդիրն է, եթե դու դաշնակից չունես, դու չես կարող բանակը զինես։ Վարչապետի պաշտոնը զբաղացնողն ասաց, որ մեզ զենք չեն ծախում եւ երկրներ կան դեմ են։ Այսինքն հասկանում ենք, չէ՞, որ ժամանակակից զենք մենք չեն կարող արտադրել, լավագույն դեպքում մենք կարող ենք գնել կամ ձեռք բերել, իսկ դա այն երկրներն են, որոնք այսօր տեխնոլոգիապես զարգացած են, արևմտյան երկրներն են։ Այդ դրանց հետ էլ պիտի աշխատանք տանել։ Տնտեսական առումով այո, արևմուտքը ցանկանում է այն, ինչ ձեռնտու է Հայաստանին։ Դա առաջին հերթին կապված է Իրան, Հայաստան, Վրաստան այդ առանցքի հետ, ինչը իհարկե չի սահմանափակվում այս երեք երկրների
փոխհարաբերություններով այլ ընդգրկում է շատ ավելի մեծ տարածաշրջան, սկսած Չինաստանից եւ Հնդկաստանից մերձավոր արևելքով մինչեւ Եվրոպա եւ նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Սա հակոտնյա է ռուս-թուրքական շահերին, այդ պատճառով էլ մենք այս պահին ունենք այն իրավիճակը, որը ունենք։ Անկախության օրվա առիթով հրապարակված ուղերձում Նիկոլ Փաշինյանը առանց հասցեատեր նշելու հայտարել է, որ ամեն օր մեր մեջ փորձում են սերմանել նոր կասկածներ, վախեր, որպեսի հրաժարվենք մեր անկախությունից, մեր պետությունից։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։Երբ 1991 թվականին Հայաստանում անկախություն հռչակվեց Արցախի սահմաններին մոտ Սյունիքում, դեռևս պատերազմական գործողություններ էին ընթանում։ Անկախության գաղափարը, սակայն, ոգևորում էր մարդկանց, իսկ պատերազմի հաղթանակը բազմապատկեց ոգևորությունը։ Այսօր հաշվի առնելով ստեղծված իրողությունները, մարդիկ վախեցած են, որ կարող են կորցնել այն, անգամ նրանք, ովքեր անձնական կորուստներ են ունեցել պատերազմում, մտահոգ են, որ խաղաղությունն այդպես էլ չի թակում Հայաստանի դուրը։ Դիտեք Կորիսի մամուլի ակումբի պատրաստած տեսանյութը։ Անկախության տարիներին մենք եղել ենք մեր Հայաստանի Հանրապետության առաջին զինվորներից մեկը։ Ազատագրեցիք մեր տարածքները, հպարտ էինք, որ անկախ ենք, բայց մեր անկախությունը շատ կարճ տևեց մինչև 99-ի հոկտեմբերի 27-ը։ Մենք բոլորս հպարտացել ենք, որ մեզ ճանաչում են որպես անկախ պետություն 44 օրվա պատերազմում։ Ես ամսի 13, մեկ չեք իմացել, որ անտերիք, ամեն մի զարգեսուրցի հույսը դրածա իր վարա։ Սյունիք երբեք թուրք չի մտել, չի էլ մտնել։ Խնձորես գյուղի կենտրոնում վերխոյացած մեծ հայրենականի և արցախյան պատերազմների զոհերի հիշատակին կառուցված հուշարձանի հարևանությամբ է ապրում Սեդա տատը։ Նրա որդին դեռևս Արցախյան առաջին պատերազմից անհետ կորած է համարվում։ 28 տարի շարունակ մայրը սպասում է որդու վերադարձին։ Սկում է որդու բացակայությունը, ծաղիկներ խոնարում գյուղի հուշարձանի մոտ։ Ասում են, որ այն ժամանակվա հաղթանակը անգամ որդեկորույս մայրերին սփոփում էր, և հիմա չի պատկերացնում, թե ինչ ցավ են ապրում 44 օրյա պատերազմում և վերջին օրերին զոհված զինվորների մայրերը։ Իմ Արտուրիկս առաջի զինվորն էր, ինքը արտիլերիա ինեն էր, ու բաթում էր գրավեցին, եկը գեցին, բան չկար, կոշիկ չկար, ես ստեփիդայիներ ստեղին ապրում, քացին նրանց կոշիկները, պերի թիլի մենը օրիշ, մենը օրիշ, խոխես բադինգան հակցրի, տեղ թողես քինած, գրավելավ, քինած հասավ հորադիս։ 94 թվականի հունվարի 4-ի լույս 5-ի գիշերը անհետացել են, ու մինչև հիմա ոչ մի տեղեկություն չկա։ Սեդա տատը պատմում է, որ մինչև Հայաստանի անկախանալը հայերը ակտիվ շփվում էին ադրբեջանցիների հետ և միշտ զարմանում էին, թե կենցաղային, սոցիալական ինչ դժվար պայմաններում էին ապրում։ Նրա համար զարմանալի է, թե ինչպես կարողացան այդպես հզորանալ, կանոնավոր բանակ ստեղծել։ Պատկերացրու է իրաց ավելը, ցախավելը, պերալին ստե ցախալ, կարտոշկա, մանրի իսկանիսկան կարտոշկա տարալ ապրալ, սոված կուտրվելի սենյալ, այդ ադրբեջանի գյուղերը, կեցել եք վիզուլի ենչնը պործումը, ոչ նպենչլ էլ նրանց, ինչ սարկալ են շենքերը թազադեն։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին մարդիկ հավատում էին անկախության գաղափարին, մտածել են, որ ինքնուրույն հզոր երկիր կդառնան, կհամախմբվեր համայն հայությունը և կբարգավաճեր Հայաստանը։ Անկախության վաղտը դե մեզ տանում են ընդ ընդրությունը, թիմեք այո ոչ գիրեք, բայց ես գիրել եմ, եթե վստահ եք, այո։ Մենք ունեցել ենք հող, տարածք, ազատագրել ենք, այ հողի վրա ենք մենք մեզ ուժեղը զգում, հիմա մնացել ենք առանց հող, հիմա պտի գիտես ինչով ուժեղին ենք, Ռուսաստանից թուրքի հայերը գան միանան, ուժեղանանք, նոր անկախություն ստեղծենք, այդ տայա ճիշտը։ Գորիսի մամուլի ակում, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Այսօր դժվարին ժամանակներում, երբ Հայաստանը գտնվում է բարդ ու ծանր իրավիճակում, Հայաստանի քաղաքացին պետք է ցույց տա իր գոյության ուժն ու անկախությունը պահպանելու գիտակցումը, ասում է քաղաքական հասարակական ակտիվ գործնեություն ծավալող Արտակ Առաքելյանը։ Իսկ արվեստագետ հոգեբան Ժիրայր Աբրահամյանն ավելացնում է, անկախությունն այն արժեքն է, որն ի վեր ուստ բոլորին տրված չէ, և անկախության պարգևը պետք է հայի հոգում անխախտ տեղ գրավի։ Դիտեք այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։
31 տարի առաջ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին հայ ժողովրդի վճռականության արդյունքում հայկական պետականությունը վերագտնելով իր գոյությունը ընտրեց ինքնիշխանությունը որպես միակ ու հաստատուն իրողություն։ Այդ օրվանից ի վեր անկախության տոնը հայ ժողովրդի համար բացարձակ է եւ անփոխարինելի զգացում հպարտության, հզորության ու ինքնավարության հնարավորության, ասում է մի քանի քաղաքական դպրոցների շրջանավարտ քաղաքական հասարակական գործունեությամբ զբաղվող Արտակ Արաքելյանը եւ վստահեց նում չնայած պատերազմական իրավիճակը իր բացասական ազդեցությունն ունեցավ հոգեբանական առումով, սակայն անկախության ձեռքբերումը պետք է պահպանեն սերունդներն ու գիտակցեն դրագինը։ Մենք անկախությունից ի վեր երբևէ այսքան խեղճացած, այսքան անշունք չենք եղել։ Պատերազմը ցավոք սրտի ճնշեց մեզ, ազդեց մեր հոգեբանության վրա։ Հիմա անկում ենք ապրում բոլոր առումներով, թե պետական, թե հասարակության, թե տրամադրությունների, թե մեր ազգային իղձերի։ Ես կարծում եմ պետք է ամեն օր, ամեն պահ, ամեն վայրկյան, չնայած դժվարություններին, պետք է առողջ մտածողություն ունեցող մարդը շարունակի պայքարել, չընկճվել։ Արաքելյանը նկատում է արմավիրում եւ ամենուրեք բոլորը լուր են, անկախության շունչը չի արտացոլվում փողոցներում։ Պատճառները նույնպես հասկանում է լինելով 44-օրյա պատերազմի մասնակից եւ տեսնելով հայ զինվորի մարտնչող ոգին, վստահ է հայն իր գենով մշտապես կպայքարի եւ կպահպանի հայրենիքի անկախությունը ու նորից հանրապետության հրապարակները լեցուն կլինեն տոնական միջոցառումներն ամենուր։ Երեք ունենք ավելին, ունենք երկու պետություն, պայքարում էինք Արցախի անկախության համար, իսկ այսօր ստիպված ենք պայքարել մեր սեփական անկախությունը պահելու համար։ Մեզ հրամցվող այդ խեղճի, թշվառի, թույլի հոգեբանությունը ես կարծում եմ, որ սխալ է, եւ մենք հիմա հարցազրույց եմ տալիս մի ֆոնին, որտեղ ՆԺԴ-ի խոսքերն են գրված։ Նույն ՆԺԴ-ն ասում էր, որ մենք պիտի ունենանք վճռական մենակի հոգեբանությունը, մենք պիտի տերեր չփնտրենք աշխարհում, պիտի փնտրենք գործընկերներ։ Եվ ոչ մի հարաբերություններում մենք չպիտի մտածենք մեր դիմացինի շահի մասից, մենք պետք է անկեղծ ներկայացնենք մեր շահը, մեր պատկերացումները, մեր կարմիր գծերը, մեր տեսլականը։ Եվ ինչու՞ չէ, մեր պատմությունը, մեր անցյալը, մենք ամաչելու ոչինչ չունենք։ Արվեստագետ հոգեբան Ժիրայր Աբրահամյանն ասում է, անկախությունը օրվա հրամայական չէ, անկախության զգացումը մարդուն պետք է ուղեկցի ամենուրեք եւ ամեն վայրկյան։ Չկա անկախություն, չկա առաջագործություն, չկա առաջընթաց։ Անկախության արժեքը բարերով չեն նկարագրում, այդ զգացողությունը քարոզելով չեն սերմանում, Աբրահամյանը Սևակի խոսքերն է մեջբերում։ Ինչպես Սևակներ ասում, թրջելու համար թևեր պետք չեն, ոգի է պետք, եւ կա անկախ ցանկացած իրավիճակից, եթե կա անկախության զգացողությունը ազգի մեջ, ազգը կա հարատեվի, ազգը կգոյատեվի անպայման։ Արվեստագետի կարծիքով անկախության պահպանումն ու արժևորումը միասնության մեջ է։ Անկախության տոնին նվիրված հանդիսավոր միջոցառումներ արմավիրում տեղի չեն ունեցել, բայց համայնքային իշխանությունները եւ քաղաքացիները ողջ օրվա ընթացքում ծաղիկներ են խոնարել արմավիրի կենտրոնական հրապարակի հարևանությամբ գտնվող հանուն պետականության մարտնչած զորականի արիությունը հավերժացնող հուշարձանի մոտ։ Ալթ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։ Մեր հայրենիքի ապագան կախված է պատասխանատվություն ստանձնելու մեր կարողությունից, համերաշխությունից, միասնությունից, միմյանց նկատմամբ հանդուրժողականությունից։ Համախմբվել է պետք, որքան էլ տարբերվենք իրարից մեր աշխարհայացքով, մտածելակերպով, հայրենիքը, պետականությունն ու անկախությունը պահելը միասնություն է պահանջում։ Անկախության տոնը մեր համազգային միասնության խորհրդանիշն է։ Այսպես են մտածում վանաձորցի մի խումբ դպրոցականներ, ովքեր այսօր նստում են այն նույն աշակերտական նստարաններին, որտեղ սովորել են արդեն հերոսացած իրենց ավակները։ Դիտեք Վանաձորի մի հեռուստաընկերության պատրաստած տեսանյութ։ Անկախությունն այն է, եթե մենք կախված չենք։ Անկախությունն ազատություն է։ Անկախությունը բարձր ինքնագնահատական է։ Անկախությունը մենք ենք, ըստ էությամբ։ Անկախությունը դուք եք, ձեզնից յուրաքանչյուր է։ Անկախության գրողը ես պիտի լինի, անկախության գրողը։ Անկախ մենք մենք որքան ենք մեզ հիմա զգում անկախ, ամենից ենք պատկերացնում անկախությունը։ Անկախության գինը լավ գիտեն Վանաձորի Գրիբայեդովի անվան թիվ 11 ավակ դպրոցում։ Ասում են, որ յուրաքանչյուր հայ իր ուրույն պատկերացումն ունի անկախության վերաբերյալ։ Դրանք թեև տարբեր են, բայց շատ շահկապված են միմյանց նուրբ թելերով, որոնց միասնությամբ է ամբողջանում անկախության գաղափարը։ Եթե դու ունես քո անկախությունը, դու ունես բարոյապես ապրելու, քո արժեքներ ստեղծելու իրավունք։
անկախությունը մարդու ստեղծելու, արարելու, ծնվելու հավաքականությունը։ Ազատություն և անկախությունը լոտ գեղեցիկ խոսքեր չեն, գործնականորեն կեսական ու անհրաժեշտ են մարդու, հայ մարդու և հանրության համար, այսինքն անկախությունը անհրաժեշտություն է, որ մենք ունենք։ 44-օրյա պատերազմը միայն այս դպրոցի շրջանավարտներից 11-ին տարավ։ Դպրոցական նստարանից գրեթե անմիջապես զինվորագրված այս պատանիներն էին մեր այն վաղվա կերտողը, նրանք երեք կերտել են մեր այս օրը և փոխանցել կրտսեր ընկերներին։ Այստեղ նրանց միշտ են հիշում, հիշում են սխրանքով, որովհետև հայրենիքը մեր տունն է և այն սիրել ու պահել է պետք։ Ես հայ եմ, իմ նախիներով, իմ արյած կանչով, իմ ձեռքերով ու իմ աչքերով, որոնց քեզ անտունն անույս են, որդ են, առանց քեզ անտեր ու մենավոր են, անհայրենիք են, աշխարհի ամենատխուր բառը, որ երբևէ լսել եմ։ Տունս, երկիրս, հայրենիքս, ես քեզ հետ եմ, այսօր բալա և խաղաշ, ես հայ եմ։ Ճակատագրի բերումով Հայաստանը ստիպված է բոլոր ժամանակներում անընդհատ հետ շպրտել թշնամուն մեր սահմաններից։ Հզոր բանակ ունենալու համար պետք է նաև հզոր թիկունք ստեղծել։ Զինվորին թիկունքից չխփել, գնահատել, կարևորել զինվորի գործը, չհեռացնել մեզնից, չասել, ես Սյունիքում չեմ ապրում, ես Արցախում չեմ ապրում, ես կապչուն եմ ներքին հանդի, կութի և մեկի մյուսի հետ։ Զինվորը սահմանին գտնվելով պաշտպանում է առաջին հերթին իմ տունը, որ պահին, որ մենք դա գիտակցենք, կարևորենք, կարծում եմ զինվորը վստահ կլինի, որ իր թիկունքն ամուր է։ Այսօր մեծ է նաև ուսուցչի դերը, հասարակություն կերտելու գործում, որպեսի հաջորդ սերունդներին կարողանանք թողնել ավելի հզոր ու կուր հայրենիք, քան այսօր բանն է։ Ինքներս պիտի արժեք կրող լինենք, որպեսի կարողանանք սովորեցնել։ Կրթության բնագավառում մենք որոշակիորեն զախողել ենք։ Հայ մնալու հմտությունները սովորեցնելը, ինչպես պիտի մնան հայ, ինչ չի նշանակում քաղաքացի լինելը։ Ոչ անձնագրով, ոչ ծննդյան վկայականով, այլ հենց քաղաքացի լինելը քաղաքացական նվիրումը, ինչը իրենից ներկայացնում։ Մենք ունենք այդ խնդիրը։ Այսօր մենք գոյության պայքար ենք մղում, այսօր ևս կրկնվում է պատմությունը։ Դարձյալ կանգնած ենք լուրջ խնդրի առաջ, բայց ցավոք կրկնվող պատմությունից անհրաժեշտ դասեր չենք քաղում։ Հիմա այն պահն է, երբ մենք այլևս սխալվելու իրավունք չունենք։ Միքերուստանկերություն Ռեգիոն 5+ի համար։ Ռեգիոն 5+ այս շաբաթվա թողարկման շրջանակներում նախատեսել էինք այս քանը՝ խաղաղություն մեր երկրի սահմաններին, ցտեսություն և ամենայն բարիք։